Մայրաքաղաքի Աչափնյակ վարչական շրջանի 16-րդ թաղամասի թիվ 14 բազմաբնակարան շենքում պիլոտային ծրագրով իրականացվող գազիֆիկացման աշխատանքների ընթացքին են ծանոթացել Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանն ու Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Պիլոտային ծրագիրն իրականացվում է քաղաքապետ Արանի և Հայրուս Գազարդի համատեղ նախաձեռնությամբ։ Շուրջ 2 շաբաթ առաջ քաղաքապետ Արանի միջոցներով նախ սկսվել էին անվտանգության պարտադիր նորմերի ապահովման ուղղված աշխատանքները։ Քանդվել են բնակիչների կողմից ապօրինի կառուցված խորդանոցներն ու հարկաբաժիններում տեղադրված միջանցիկ դռները, կարգավորվել են օդափոխության համակարգերը։ Այդ նպատակով Երևան քաղաքի բյուջեից հատկացվել է շուրջ 5 միլիոն դրամ։ Զուգահեռաբար Հայրուս Գազարդը իրականացրել է խողովակաշարերի անցկացման, ինչպես նաև արտաքին և ներքին գազատարերի տեղադրման աշխատանքները։ Զրուցելով այս և հարևան շենքերի բնակիչների հետ, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը վստահեցրել է, որ որքան շուտ կարգի բերվեն անվտանգության պահանջներին հակասող տարածքները, այնքան արագ կկազմակերպվեն գազիֆիկացման աշխատանքները։ Մենք սա հենց առաջինը փորձնական այս շենքում արեցինք, որը, այսինքն, քիչ էր նման, հա, ավելորդ շինարարությունները, որ մեր բնակչությանը կոչ անենք, որ ազատեն այդ տարածքները, որ կարողանանք մյուս շենքերում էլ գազիֆիկացում իրականացնենք։ Երկու հատ ամնացել մեր շենքը։ Մի համուր տղաները կմտնեն, այդ գործը կավարտեն։ Ժողովուրդ ջան, առաջինը պետք է ձեր անվտանգությունը ապահովեին։ Ամենակարևոր խնդիրն է դա, անվտանգությունը ապահովելուց հետո այսօր քաղաքապետ Արանի կողմից տեսնում եք աշխատանքները կատարվում է, զուգահեռ էլ մենք ենք սկսել աշխատանքները։ Զուգահեռ կավարտենք։ 16-րդ թաղամասի բարձրարակ տիպային շենքերը ժամանակին նախատեսված չեն եղել գազով շահագործվելու համար։ Ընդառաջ գնալով բնակիչների խնդրանքին Երևանի քաղաքապետ Արանի և Հայրուս Գազարդի համատեղ նախաձեռնությամբ նախագծային նոր լուծումներ են մշակվել տիպային այս շենքերի գազիֆիկացումը կազմակերպելու համար։ Գազիֆիկացման աշխատանքներն ավարտելուց հետո բնական գազից օգտվելու հնարավորություն կունենան շենքի 120 բնակարաններ։ Սա 16-րդ թաղամասում գազիֆիկացված առաջին շենքը կլինի։ Հակարդեային անվտանգության և տեխնիկական մյուս պայմանների ապահովումից հետո հաջորդաբար կգազիֆիկացվեն նաև 16-րդ թաղամասի մնացած 31 բարձրարակ շենքերը։